հարցը ընդունվել, լաստանավային փոխադրման սուբսիդավորման հարցը, որի շնորհիվ մենք կարողանանք ապահովել Հայաստանի երկաթուղային համակարգի եւ եվրասիական երկաթուղային համակարգի միացումը եւ այնպես անել, որ հայկական ապրանքները եւ ոչ միայն եվրասիական ապրանքները վագոններով երկաթուղային հաղորդակցությամբ կարողանան տեղափոխվել մի երկրից մյուս երկրի դեպի Հայաստան եւ Հայաստանից դուրս, ինչը կարծում ենք էականորեն կլավացնի Հայաստանի արդյունաբերության մրցունակությունը։ Դեռևս որոշակի աշխատանք ունենք անելու, որպեսզի ավարտին հասնենք գործընթացը, բայց հիշում ենք, որ մեկ ամսվա ընթացքում մենք արդեն կունենանք կանոնավոր երկաթուղային փոխադրումներ Հայաստանից դուրս եւ դեպի Հայաստան, չվածուցակը նախատեսում է շաբաթը 2 անգամ։ Ձեր ասացի հետ կապած մի բան, հա, մի հատ խնդրում եմ մանրամասնեք, լաստանավային սուբսիդավորում ասացիք, դա ինչ հերենից ներկայացնում, եւ տևական ժամանակ խոսում էր, որ մենք ցանկություն ունենք լաստանավ ձեռք բերել Սևծովում եւ Հայաստանի, այսինքն սեփական լաստանավը լինի, որը նաեւ գների հայական նվազեցում առաջացնի, այս մասով ինչ կարող եք ասել։ Մենք լաստանավ ձեռք չենք բերելու, մենք Հարավ-Կովկասյան երկաթուղիների եւ ռուսական երկաթուղիների կողմից նշանակված օպերատորին փոխհատուցելու ենք կանոնավոր լաստանավային փոխադրման ընթացքում իր կատարած ծախսերը, եւ եթե բովանդակության անդրադառնա, այնպես ենք անելու, որ ցանկացած բեռ, որը լաստանավային փոխադրման փա տեղափոխվելու դեպի Ռուսաստան կամ Եվրասիական այլ երկրներ, այդ թվում նաեւ Չինաստան, ընդ որում լաստանավային փոխադրման ծախսը կառավարության ամբողջությամբ փոխհատուցվի։ Իսկ այս պահին կառավարությունը, այսինքն կարող ենք ասել, որ հրաժարվել է լաստանավ ձեռքբերելու մտքից, թե պլաններում դա կա։ Մենք ապրում ենք չափազանց արագ փոփոխող աշխարհում, եւ այն, ինչ որ անհնարեր թվում կես տարի առաջ, այժմ արդեն դարձել է առաջին անհրաժեշտության աշխատանք, եւ բնականաբար ես չեմ պատրաստվում, ասենք, ինչ որ երկարաժամկետ խոսքին տալ։ Այսօր կայացրած որոշումը այսպեսին է, մենք կարծում ենք ինքը ապահովելու է այն, այս որոշումը ապահովելու է այն, որ մի քանի ամսվա ընթացքում մենք ունենանք բեռնափոխադրումների էական տեղափոխում դեպի լաստանավային եւ երկաթուղային փոխադրամիջոցը, որի արդյունքում կարծում ենք, որ էլ եմ կրկնում, թե պարենային անվտանգության, թե տնտեսության մրցունակության առումով էապես կլավացնենք Հայաստանի բյուջեը։ Քանի տոկոս է սուբսիդավորելու եւ որքան բեռ անցնել բյուջեի վրա։ Մենք լաստանավային բեռնափոխադրումը 100% ենք սուբսիդավորելու։ Ուզեմ ասել, որ ռուսական երկաթուղիները եւ հարավ-կովկասյան երկաթուղիները իրենց կողմից եւս տարիֆների զգալի իջեցում են անելու, որպեսզի վերջիվերջո մենք ունենանք էապես էժանացած երկաթուղային բեռնափոխադրումներ դեպի Ռուսաստան եւ Եվրասիա։